Կալա եթերում կարևորի մասինն է, բարև ձեզ, տաղավարում, այսօր մենք զրուցելու ենք պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանի հետ, բարև ձեզ, պարոն Աբրամյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հումանիտար բեռները չհասան Արցախ, համենայն դեպս մինչև այս պահը դեռևս չունենք որևէ նոր տեղեկություն, վերջին տեղեկությունները, որ բանակցություններ են տարվում, հայտարարությամբ հանդես եկավ Ժոզեփ Բորելով, ասաց, որ գիտեմ, որ Աղդամի ճանապարհն են առաջարկում ադրբեջանցիները, բայց դա չպիտի լինի այլ ընտրանք Լաչինի միջանցքին, ձեր կարծիքով այս պարագայում, եթե չկար համաձայնեցված գործընթաց, եթե Հայաստանի Հանրապետության իշխանություններ գիտեին օրինակ կամ կանխատեսում էին, որ բեռները գնալու են ու կանգնելու են ճանապարհին, ինչու գնացին այս քայլին։ Երկու կարևոր հանգամանք կա, որը կմատնանշեի, առաջինը այն, որ չնայած այն հանգամանքին, որ Ադրբեջանը հակամարտկային գործողություններով շրջափակման է ենթարկել Արցախը եւ հունիսի 15-ից սկսած որևէ ապրանքատեսակ չի մտնում Արցախ, այս պայմաններում ադրբեջանական կողմը միջազգային հարթակներում ամեն ինչ անում էր կեղծ հիմնավորում էր բերելով առայն, որ իրականում ճանապարհը փակ չէ եւ դա ապացուցելու համար փորձում էր տեղակայել եւ տարբեր կարուսներին ուղարկել կադրեր, թե ինչպես են օրինակ Կարմիր խաչի միջոցով ծանր հիվանդներին Արցախից տեղափոխում Հայաստան կամ հակառակ ուղղություններով։ Իհարկե դրանք շատ սահմանափակ հայցեր էին եւ վերաբերում էին առանձնապես ծանր հիվանդություն ունեցող անձանց եւ որևէ հիմնավորում չէր կարող լինել առայն, որ ճանապարհ իրականում բաց է։ Բայց Ադրբեջանը դրսում բավականին մեծ գումար էր ծախսում եւ ջանքեր էր գործադրում սա ապացուցելու համար։ Ի դեպ նաև այս տեսանկյունից բավականին բացական եմ դիտում այն հանգամանքը, որ վերջին հանդիպումներից հետո նաև եվրոպացի պաշտոնյաներից ոմանք թերևս անուղակի ձևով, բայց մատնանշում են, որ Ադրբեջանը բարձրաձայնել է Աղդամի միջոցով Ստեփանակերտին Բեռներ տեղափոխելու այդ հանգամանքը։ Այսինքն ստեղծան ադրբեջանական օրակարգը նաև որոշակի արտահայտում էր ստանում նաև այդ հանդիպումներում։ Հիմա Հայաստանի Հանրապետության իշխանությունները, կարծում եմ, փորձում են երկու խնդիր լուծել։ Առաջինը՝ Իլուր աշխարհի եւ նաեւ միջազգային դիվանագետների ներկայությամբ ցույց տալ, որ տեսեք, հումանիտար բեռը գնում է Արցախ, բայց չի կարողանում մուտք գործել Արցախ, սա մեկ։ Երկրորդը՝ հատկապես վերջին շրջանում Հայաստանյան իշխանությունները եւ ըստ նրանց առաջնորդի Փաշինյանի Արցախի նկատմամբ ատելություն գեներացնող այս հայտարարությունների ֆոնին փորձ է կատարվում նաև ցույց տալ, որ Հայաստանի իշխանությունները կամք ունեն արցախցիներին օգնելու։ Ոչ միայն փող են տալիս, այլ նաև հումանիտար օգնություն եւ այլն։ Ի դեպ, կարճ նաև դրան անդրադառնամ, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, թե մենք աննախադեպ գումարներ ենք հատկացնում, Նիկոլ Փաշինյանը սուտ է խոսում եւ չի ասում այն իրական ճշմարտությունը առաջներդն այն տեսանկյունից, որ այդ նույն տեքստում չի ասում, թե ինչ զրկանքներ է բերել, թե իրենց քաղաքականության հետևանքը ինչ է արժեցել Արցախի համար, եւ եթե քո քաղաքականության հետևանքով ու քո կրած պարտության հետևանքով 40,000 մարդ զրկում է իրենց տներից, իսկ դու նրանց վարձավճարի գումար ես փոխանցում, դա դեռ չի նշանակում, որ դու քո տեսակով աննախադեպ գործի ես։ Թող Արցախի կորուստը որևէ ձևով չլիներ, թող այդ մարդիկ իրենց տները չկորցնեն, Արցախում հումանիտար տնտեսական ծանր իրավիճակ չլիներ եւ դրա անհրաժեշտությունը չլիներ գումար հատկացնելու։ Թող լիներ այն Հայաստանը, որը կար մինչեւ 2018-ը, որտեղ Արցախցին ոչ թե մտածում էր օրվա հացի մասին կամ կուշտ ուտելու մասին, այլ քննարկում էր, թե ինչպես է Արցախի ինքնորոշման իրավունքը իրացվելու, կյանքի կոչվելու եւ միջազգային ճանաչում ստանալու։ Հիմա Փաշինյանը, քանի որ սահուն անցանք դեպի մամուլի ասուլիսի հնչեցրած թեզերին, Փաշինյանը մեկ անգամ չէ ոչ կրկնել է եւ շարունակեց կրկնել հետեւյալ միտքը, որ ինքը չունի մանդատ որևէ որոշում կայացնելու Լեռնային Ղարաբաղին առնչվող, որ ինքը 29,800-ի վարչապետն է, բայց միևնույն ժամանակ նա նաև ի պատասխան արցախցիների ձայնագրությունների, նա այսպես ի պատասխան այդ ամեն ինչին մեղադրանքներին հոխորտում էր, թե ինչու եք ուզում, որ Հայաստանի պետությունը մատաղանենք, Հայաստանի պետականությունը, ինքնիշխանությունը։ Եթե Նիկոլ Փաշյանը խոստովանում է, որ ինքը մանդատ չունի Արցախի կյանքը կամ հետագա այսպես ասեմ ճակատագիրը տնօրինելու, ապա Նիկոլ Փաշինյանը այդ պայմաններում չպետք է հայտարարեր, որ պատրաստ է ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում։
Գիտեք, որտեղ իրեն հարմար է եւ որտեղ իրեն ձեռնտու է եւ ի դեպ դրանք համահունչ են ադրբեջանական դիրքորոշումներին, Նիկոլ Փաշինյանը մոռանում է, որ իրավունք չունի կամ չունի մանդատը տնօրինելու արցախցիների ճակատագիրը։ Բայց այն ժամանակ, երբ որ գալիս է պատասխանատվության պահը, երբ որ գալիս է պատմական առաքելության պահը, որը ունեցել են Հայաստանի բոլոր ղեկավարները, անկախանից թե ում պաշտպանման ժամանակահատվածում ինչ փուլ են ունեցել, ինչ իրավիճակ է եղել, բայց փաստացի մինչև 2018 թվականի բոլոր ղեկավարները Հայաստանի, անկախ Արցախի հարցում ունեցած իրենց մտածումներին, բոլորը հավատարիմ են եղել Արցախի անվտանգության երաշխավորը լինելու այդ առաքելությանը։ Եվ դա պատահական ի դեպ չի եղել, որովհետև այսօր, եթե մտածումը Արցախի նկատմամբ այդպեսին է, որևէ ձևով մեկ վարկենալ չեմ կասկածում, որ հաջորդ օրը նմանատիպ վերաբերմունք Հայաստանի իշխանությունը կարող է ձևավորել, կարող է տրամադրություններ գեներացնել, նաև, ասենք, Տավուշի նկատմամբ, Սյունիքի նկատմամբ, բանկախանից, թե այդ պահին ադրբեջանական ագրեսիան որոգությամբ կլինի։ Հակված է նրան, որ հարցը պիտի լուծել, որովհետև մի կողմից այո նշում է, որ ինքը չունի մանդատ, բայց մյուս կողմից ասում է, որ այս հակամարտության դրամաբանությունը կարող է մի օր կանգնեցնել մեզ պետությունը, պետականությունը կորցնելու վտանգի առաջ, այսինքն 30 տարի այդ կոնֆրոնտացիան մեզ բերում է պետությունը, պետություն չունենալու դրամաբանությանը։ Պետության անկումը կարող է բերել եւ այս պահին ռիսկը բավականին բարձր է, ոչ թե այն պատճառով, որ Արցախի շուրջ այդպես իրադարձությունները զարգանում, այլ որ Հայաստանում իշխանության է եկել մի ուժ, որը պարզապես մեր երկու հայկական պետությունները տանում են անկման ճանապարհով։ Այսինքն, եթե դու ապաշտոր ես, մեկ, կամ եթե դու նպատակ ունես համագործակցելով թուրքերի ադրբեջանցիների հետ երկիրը տանում ես այդ ճանապարհով, ապա դա դեռ չի նշանակում, որ հայրենիքի կամ հայրենիքի տարբեր հատվածների համար պայքարն է բերում պետությունների անկմանակամնման ռիսկի առաջացնում։ Կրկնում եմ, մեր պետությունը իրոք անկման ճանապարհին, բայց դա այստեղ խնդիրը ոչ թե Արցախն է, այլ այն, որ իշխանության ղեկին Նիկոլներն ու նրա այդ խմբակը ներկայացնող դեմքերն են։ Խոսք գնաց այս գործընթացը կասեցնելու մասին, ինքը թերևս ակնարկելով հայակվե նախաձեռնության գործողություններին, ինքը հարց է տալիս. Իսկ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ուզում է, որ Ադրբեջանը ճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Պարզ ասած, նա հետևյալ հարթության վրա է դնում. Եթե այսօր Հայաստանը չի ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Արցախը ներառյալ, ապա մենք չպիտի ակնկալենք երբևէ եւ այս պահին առավել եւս, որ Ադրբեջանը կճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Եթե Ադրբեջանը թեկուզ եւ հայտարարում է, որ պատրաստ է ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, արդյոք դա խանգարում է նրան այդ պատերազմյան ժամանակահատվածում ագրեսիա դիմելու Հայաստանի նկատմամբ։ Մենք հսկայական կորուստներ ունենք, որը նույնիսկ պաշտոնական տվյալներով 150 քառակուսի կիլոմետր տարածք է կազմում։ Շատ խոսում է Ջերմուկի մասին, բայց դա միայն Ջերմուկում չի արտահայտվում, դա Սոտքից այդ Կութականի հատվածից մինչև ներքին հանդ տարբեր հատվածներում այդ մխրճվածությամբ է արտահայտվում։ Այսինքն, եթե Հայաստանի որևէ կամայական իշխանություն առաջնորդվի ոչ թե հայկական շահերով ու միջազգային իրավունքով, այլ ադրբեջանական շանտաժներով, ապա հավատացեք, որ այսպիսի իշխանության պետության ղեկի մնալու պարագայում մենք 3-4-5 տարի հետո այստեղ քննարկելու ենք Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերի հանձնման կամ օրակարգ մտնելու հետ կապված հարցերը։ Ադրբեջանական խաղի կանոններով առաջնորդվելն է, որ մեր պետությունը տանում է դեպի անկում։ Ընդդիմությունը իր հերթին 5 տարի շարունակ այս ամեն ինչը արձանագրում է, ասում է, որ Փաշինյանի օր մեկ օր ավել մնալը մեր ինքնիշխանությանն է սպառնում, Արցախի կորստին եւ այլն եւ այլն։ Ինչպես է դիրքավորվել այսօր ընդդիմությունը, ստեղծված այս բարդ ճգնաժամային իրավիճակում Հայաստանի համար։ Հավաքական ընդդիմությունը, բացի փաստական տվյալներ ներկայացնելուց եւ իրավիճակը հանրությանը ներկայացնելուց, նաեւ այս ընթացքում նվազագույնը 3 քաղաքական խոշոր փորձ է կատարել երկրում քաղաքական փոփոխություններ մտցնելու համար։
Arachina, da, Xamectva, care e antrucuner, iar Kivoch Arachin Porza, văd, sorpe sa e pisin, voron ca antrucuner, e vana la voruțune, e crum, popoxuner, ia ca nasnelo. Văd, jamana ca cuista ves, vor antrucuner, te rune, ca sa ca e nasi șhanucuner, cărkin, meca masun cazme, te șauna keț, izderkin pael, e cri ruila. Եգորդ եւ երրորդ փորձերը կապված են հետպատրիազմյան ժամանակահատվածում սկսված շարժումներին, փողոցային պայքարին, որոնք թեև փոքր խնդիրներ լուծեցին դանդաղեցնելով Արցախի հարցով եւ Հայաստանի շուրջ ստեղծված իրադարձությունների մասով հայաստանյան իշխանությունների վնասակար քաղաքականությունը, բայց արգել չհանդեսացան, որպեսզի Հայաստանի այս իշխանությունների վարած քաղաքականությունը բերի ծանր հետևանքները։ Այսինքն ասել, որ որևէ բան չի ասում, միայն հայտարարություն հնչում եւ որևէ քայլ չի կատարվել այս ամենը կանխելու, բնականաբար այդպես չէ, բայց ասել, որ մենք այդ երեք քաղաքական խոշոր իրադարձություններից քաղել ենք այնքան բան, որը կարող է բավարարել, բնականաբար այդպես չէ։ Խնդիրը, եթե կար ձևակերպեմ, որևէ այլ պայմաններում ես չեմ տեսնում, եթե երկրում տեղի ունենա քաղաքական փոփոխություն։ Ինչքան տեսեք, ինքը ասում է, ես ամեն անգամ շաբաթ հրաժարական չեմ տալու։ Տվել եմ, չէ՞, հրաժարական, այդպես է հակադարձում եւ մեկ անգամ չէ, էլի են եղել նման հարցադրումներ, թե ստեղծված իրավիճակի ելքը որպես այդպեսի ձեր հրաժարականն է, ինքը միշտ նույնն է կրկնում, ես տվել եմ հրաժարական։ Գիտեք, իրենք երբ որ անհրաժեշտ է, իրենք հիշում են հանրության ձայնը, որ գիտեք, հանրությունը մեծ ձայն է տվել, բայց երբ որ իրենք խոսում են, որ հանրությունը իրենց ձայնը տվել իրենց ծրագրերը կամ քաղաքականությունը իրացնելուց, իրենք երբեք չեն հիշի, որ 21 թվականի նախընտրական ծրագրերում նրանք խոսում էին Արցախի հարցով ճիշտ հակառակի մասին։ Արդյոք կա որևէ մեկը, ով կպնդի, որ 21 թվականի խորհրդանական ընտրություններից առաջ, այսինքն նախընտրական փուլում կամ նույնիսկ կարևոր չէ դրանից առաջ, իշխանությունները հայտարարում են, որ իրենք գնում են Արցախի հանձնման ճանապարհով։ Դա ասեմ, իրադրությունը այլ էր, հիմա այլ է, բան է փոխվել։ Գիտեք, խնդիրը որն է, այսինքն կարելի է այսպես համարել իրենց տրամաբանության, որ իրենք այսօր կարող են հայտարարել, որ իրենք ամեն ինչ անում են Հայաստանի Հանրապետությունը պահպանել համար, դրա համար որպես զոհ մատուցում են Արցախը, վաղ այս իշխանությունը ասելու է, գիտեք, իրադրությունը փոխվել, ադրբեջանական նավթը, քանի որ ավելի թանկ է վաճառվում, բյուջեն մեծացել է, մենք ստիպած պետք է տանք Սյունիքը, որպեսզի պահպանենք մյուս 9 մարզերը։ Ու այսպես շարունակ, այսինքն այն տրամաբանությունը, որը այս իշխանությունը ներկայացնում, ցավով եմ ես իհարկե արձանագրում, որովհետև որքան էլ մեր խնդիրը թվում է առաջին հայացքից քաղաքական է պայքար, սա արդեն քաղաքականից դուրս է եկել, սա ազգային պայքար է, որովհետև մենք ոչ թե խոսում ենք մեր դերի բարձրացման մասին, ոչ թե մենք խոսում ենք մրցակցության արդյունքում զուտ իշխանության գալու մասին, խնդիրը այս իշխանության հեռացնելն է ոչ թե մեր իշխանության գալու տեսանկյունից, այլ ուղղակի այս իրավիճակը փրկելու տեսանկյունից։ Հենց մենք մի քանի առիթով նաև մեր քաղաքական ուժի տարբեր դեմքեր եւ նաև մեր քաղաքական ուժի ղեկավարը մենք տարբեր առիթներով ենք ասում, մենք պատրաստ ենք չլինել որևէ ձևաչափում միայն թե այս իշխանությունը չլինի։ Այսինքն մեր խնդիրը ոչ թե իշխանություն դառնալն է, այլ սրանց իշխանությունից զրկելն է։ Եթե այսպես կարողանանք սրա շուրջ նաև այդ գեներացիան ապահովենք, կարծում եմ մեր արդյունքները շատ ավելի լավ կլինեն։ Խոսեցիք ձեր քաղաքական ղեկավարի մասին, Փաշինյանը մեղադրեց Սերժ Սարգսյանին դանոսներ, այսպես ասած, չակերտավոր դանոսներ գրելու մեջ։ Ես իհարկե շատ հիասթափված եմ, որովհետև Նիկոլ Փաշինյանը ինքը այդ գործի մեծ վարպետը լինելով հանրությանը ներկայացնում է դրան ոչ հարիր գործիքակազմ, որտեղ իրականության մեջ Սերժ Սարգսյանի խոսքը հանրային է, ընդ որում դա այս դեպքում համ իրավիճակի գնահատական էր, համ որոշակի ազդակներ տարբեր դերակատարների, իհարկե նաև որոշակի նաև հնարավորություններ եւ հումանիտար եւ նաև քաղաքական հարցերը որոշակի լուծումների հասնելու կամ հանգուցալուծումների գնալու մասով, բայց հայաստանյան այս իշխանությունները նույնիսկ գնահատական հնչեցնելուց, նույնիսկ հակակարողություն անելուց, նույնիսկ քաղաքական անդիմախոսներին որակումներ տալու, նույնիսկ դրա տաղանդը չունեն, որովհետև հնչած այդ հայտարարությունները ոչ այլինչ են, քան ուղղակի այլանդակ ինչ-որ ձևակերպումներ։ Իրականության մեջ իհարկե դրանում եղել է նաև ներքաղաքական բաղադրիչ Սերժ Սարգսյանի այդ հայտնի հրապարակված նամակի մեջ, բայց իրականության մեջ ներքաղաքական բաղադրիչը եղել է ցույց տալու, թե մեր մասով մենք ի՞նչ խնդիր ենք թույլ տվել այս իրավիճակին հասնելու համար։
Այնպես որ ես այդքան էլ հակված չեմ Նիկոլ Փաշինյանի ձևակերպումները շատ կաննելու։ Ասացան, ինչ իշխանություններից ես լիքը այլ ասելիք կհասցեագրելու տարբեր երկրների ղեկավարները։ Այդ իրենք նոր են հիշում, որ հասցեագրման ենթակա բանկը, այսինքն մի կողմից խոստովանում են, որ իրենք իրենց անալիք հարտակին ճակատում չեն իրականացնում և ակնկալիք ունեն, որ երրորդ նախագահ կարող է այդտեղ միջամտություն ունենալ, բայց այն մնացած հարցերում իրենց դնում են իրենց երազած երիտասարդների տեղը և փորձում են իրենց առաջ մղել որպես մարդիկ։ Նույն եղավ պատերազմից առաջ, երբ որ Տավուշյանը հայտնի մարտական գործողությունների ժամանակ հելեբորո գոռում էին, բայց մեր գերագույն գլխավոր հրամանատարը եւ այլն փորձեր ցույց տալու համար, թե իբրև թե իրենք հարցուցող տղեկ են, 44-օրյա պատերազմից հետո, երբ որ ասում ես դու ես երկիրը ղեկավարը, դու ես համադրության պատերազմի ժամանակ գերագույն գլխավոր հրամանատարը, ասում եք, գիտեք, բայց գեներալը սա չարեց, այն մեկը փախավ, այն մեկը ճիշտ չզեկուցեց, այսինքն իրենց որտեղ պետք է այդպես էլ աշխատում կամ այդպես էլ գործում են։ Հիմա նաև արցախցիների կա մեղադրանք, բաժանարաշ գծեր քաշելու մարտավարությունը ճիշտ է ամբողջ ընթացքում ուղեկցել է, բայց այս անգամ հայաստանցիների ու արցախցիների միջև բաժանարաշ գծեր քաշվեցին, ինչու։ Ես չէի ասի, թե քաշվեցին, ես կասեի, որ դրանք խորացվեցին, որովհետև Նիկոլ Փաշինյանը հենց այն դեմքերից է եղել, որը մինչև 2018-ն եղել է հայաստանցի, ղալաբաղցի այդ արճակատման խորացնողներից և առաջամարտիկներից մեկը։ Ես կարծում եմ, որ նրա այս վերջին նաև բառապաշարը պայմանավորված էր նրանով, որ կա գործընթաց, ակնհայտորեն նկատել է, որ Հայաստանում ապրող մարդկանց մի մեծ հատված դեմ է այն պրոցեսին, որ այսօր տեղի ունենում և որևէ ձևով չի կիսում իշխանությունների մոտեցումը։ Հիմա այս իշխանությունները փորձում են գործընթացը արագացնել, փորձում են ատելության խոսքը շատ ավելի ուժեղացնել, փորձում են մոբիլիզացնել բոլոր այն խմբերին, որոնք գիտակցված կամ չգիտակցված ձևով մտնում են այս դիլեմայի մեջ, և փորձում են դա ուղղորդել նաև մնացած բոլոր առողջ խմբերի մեջ։ Այսինքն Արցախի հանձնման գործընթացը մարսելու համար Նիկոլ Փաշինյանը փորձում է մեր հանրության տարբեր խմբերի միջև ատելություն գեներացնել, անկախանես թե դա ինչ ծանր հետևանքների կհանգեցնի։ Նրա համար կարևորը այս պահին Ղարաբաղը հանձնելն է, դա մարսելն է, որի գինը պետք է լինի նրա իշխանության պահպանումը։ 29,800-ի վարչապետն է, որովհետև նա դա այդպես է հրճակում, բայց իրականության մեջ ադրբեջանական այդ հարցակումներից հետո նա նույնիսկ այդքան քառակուսի կիլոմետրի վարչապետն չի կազմում։ Ինք ասում է, ես էլ եմ խոսում հանրության հետ, երբ հարց հնչեց հանրաքվե իրականացնելու մասին, որտեղ պիտի դրվեր հետևյալ հարցադրումը, թե Հայաստանի քաղաքացիները պատրաստ են արդյոք ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, ինքը ասաց, ես այսպես հաղորդակցում եմ հասարակության հետ, տեղեկացնում եմ, ծանուցում եմ ըստ էության ասուլիսներ եմ անում, քննիչ հանձնաժողովի իր խոսքը ուղիղ եթերով հեռարձակում, այսպիսով ակնարկելով, որ հանրությունը հաշտ է իր հետ, եթե այսօր փողոցները դատարկեն, չկա մասշտաբային ընդվզում, սա նշանակում է, ամենայն դեպս ակնարկն էր այդպիսին ոչ բառացի, սա նշանակում է, որ ինքը ներկացրել է իրադրությունը և մարդիկ ընդունել են դա իր գիտություն։ Ամենամեծ խնդիր այն է, որ իշխանությունը ավելի շատ ռեսուրս ծախսում է ոչ թե երկրի անվտանգության կամ պաշտպանության իրականացման համար, այլ սեփական իշխանության, որը ենթադրում է հանրությանը տոտալ ապատեղեկատվության սնություններով, որը մեկի համար գաղտնիք չէ, որ դա մենակ Հայաստանին չի վերաբերում, որ աշխարհում այդ մարդիկ այդ ապատեղեկատվության զոհեր են շատ դեպքում դառնում, եւ այն, որ 21 թվականի ընտրություններից առաջ Նիկոլ Փաշինյանը բազմաթիվ մանիպուլյացիաներով նաեւ կարողացավ իշխանությունը վերարտադրությունը ապավել, դա եւս խոսում է այն մասին, որ միակ բանը եւ ամենամեծ ռեսուրսը, որտեղ ուղղվում է, դա մարդկանց ուղեղները լվանալու մեջ է, եւ փորձում են անընդհատ գտնել խոցելի խմբեր եւ այս մարդկանց վրա աշխատել։ Գիտեք, այն ինչ որ ինքը ներկայացնում է, փորձելով ցույց տալ, որ իրականում դա ցույց է տալիս կամ ցուցիչ է, որ մարդիկ հաշտ են դրա նկատմամբ, իրականում որևէ իրականության հետ աղերս չի կարող ունենալ։ Հենց միայն այն, որ մեր նախաձեռնած օրինակ ստորագրահավաքի դեպքում ոչ էթնիկ զտումներին Արցախում, ոչ Արցախի Ադրբեջանի կազմում լինելու այդ կարգախոսով ստորագրահավաքին, այս մի երկու ամսվա ընթացքում 530 000-ից ավելի մարդ է միացել, սա արդեն
ավելի մեծ ցուցիչների եւ պրոցեսների մասին է խոսում, քան Նիկոլ Փաշինյանը։ Մարդիկ հենց այնպես դուրս չեն գալիս փողոց, դրա համար պետք են որոշակի ազդակներ, դրանց համար պետք են որոշակի առիթներ, դրանց համար պետք են որոշակի գործընթացներ, եւ ես համոզված եմ, որ այս գաղափարը չի կարող մեր հայրենակիցներին ոչ միայն հաշ լինել, այլ նաեւ չտանջել, որովհետև այն ինչ որ բոլորի աչքի առաջ տեղ ունենում Արցախում, անկախանես թե դրան ինչ քաղաքական փաթեթավորում է տալիս, դա առաջին հերթին հակամարտկային է, դա տեղի ունենում հայերիս նկատմամբ, որովհետև Արցախում ապրող մարդկանց երակներով նույն մեր հայի արյունն է հոսում, եւ բնականաբար դա չի կարող բերել տոտալ անտարբերություն։ Իր ասածը նաեւ ըստ էության տրամաբանությունը հետեւյալն է, որ եթե մենք տարիներ շարունակ լղոզել ենք մեր պետությունը, ասում է անորոշության մեջ ենք լղոզել, հիմա ունենալ գծված սահմաններով, կադաստրի թղթով պետություն, որի սահմանները կճանաչվեն։ Հիմա եթե Վրաստանի հետ մեր սահմանները ամբողջությամբ դելիմիտացիա, դեմարկացիա չի ենթարկվել, արդյոք դա նշանակում է, որ Վրաստանի հետ հարաբերությունը մենք ունենք անորոշություն։ Աշխարհում մեծ թվով երկրներ կան, որոնք իրանց իհար հետ վերջնական դելիմիտացիա, դեմարկացիա չեն իրականացրել, բայց Նիկոլ Փաշինյանը ուրիշ բան է ասում։ Նիկոլ Փաշինյանը ասում է, ես պատրաստ եմ հանձնել մեր հայրենիքի տարբեր հատվածներ, ընդ որում անուղակի դրա մասին անընդհատ խոսում է, բայց կան կանգնենք ինչ-որ որոշակիության վրա, դա Ադրբեջանի հետ երբեք չի լինելու։ Խնդիրը այն է, որ Ադրբեջանը անընդհատ ավելին է ուզում։ 44-օրյա պատերազմից հետո ստորագրված այդ Երակոմ փաստաթուղթը ևս ցույց տվեց, որ Ադրբեջանը բացնանեց, որ դա ամբողջությամբ իր շահերներ ներկայացնում այդ փաստաթուղթը։ Դրանից հետո սկսեց Հայաստանի Հանրապետությանը, Արցախի Հանրապետությանը ներկայացնել նոր պահանջներ, եւ ակնհայտ երևում է, որ Ադրբեջանը երբեք չի կանգնելու, երբ որ գիտի, որ դիմացին անընդհատ պատրաստ է զիջել, նա անընդհատ հնարավորությունների դաշտ է բացելու եւ անընդհատ փորձելու է ստանալ ավելին։ Վերջին հարցը թերևս կանխատեսում անելը անշնորհակալ գործ է, բայց այն ամենանիվ ճանապարհը կբացվի հումանիտար բեռների առաջ, թե ոչ, ձեր կարծիքով։ Անկեղծ ասած, եթե ես վերջին այդ բեռների այդ ակցիայի մասին է խոսքը, ապա եթե հաշվի առնենք, որ այն ընդամենը 2 օրվա կյանքի է ապահովում, ապա դա որևէ հարց չի լուծում, այսինքն ջանքերը բոլոր առումներով եւ բոլոր ճակատներում պետք է կենտրոնացնել նոյեմբերի 9-ի փաստաթղթի համապատասխան դրույթի կյանքի կոչմանը, որը պետք է ապահովի Արցախի եւ Հայաստանի միջև Լաչինի միջանցքով անխափան եւ անվտանգ կապը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այսքանը Կալայի եթերում կարևորի մասին էր տաղավարում այսօր մեր հյուրն էր խորհրդարանական պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։